Գիտեք, այսօր իր մեծ իրադարձություն է համայն աշխարհի եզդիների համար։ Ոչ միայն Հայաստանի, այլ նաև աշխարհի տարբեր երկրներում հանգրվանած եզդիական համայնքի ներկայությունները այստեղ են այցելում։ Այսօր բոլոր եզդիների համար ուխտագնացության օր է։ Բոլորը գալիս են ուխտագնացության և դրա միակ պատճառը, այսինքն չակերտավոր մեղավորը Հայաստանում կառուցված երկրորդ լալիչն է, Սուլթան Եզիդի անվան սրբավայրն է։ Մենք միաժամանակ նաև 2017 թվականին մյուս տարին ներկա են գտնվելու մի պատմական իրադարձության Տաուսե Մալեկի եզդիների գլխավոր հեշտակապետի, ինչպես նաև եզդիական կրոնում կարևոր տեղ զբաղեցնող 7 սուրբ հեշտակների անունները կրող սրբավայրի բացմանը։ Այսօր տեղի ունենում շինարարությունը, դրա կառուցումն է տեղի ունենում, և մենք բարեբախտաբար 2017 թվականին իբրև Աստծո մենք ունենանք այդ սրբավայրը Հայաստանում։ Դա կլինի ամենամեծ եզդիական սրբավայրը ամբողջ աշխարհում, և դրա միակ հովանավորը, միակ մեղավորը, այսպես միակ պատճառը Միրզա Սլոյանն է, նրա ազգասիրությունն է, նրա եզդի ազգին նվիրված լինելու այդ գաղափարն է։ Այդ գաղափարախոսությունը ես ցանկանում եմ, որ բոլորի մոտ արթնանա, բոլոր եզդիների մոտ, անկախ տարիքից, անկախ սեռից, որպեսզի կարևոր գործեր իրականացնել իրենց ազգի պահպանման համար։ Մենք որպես եզդի երիտասարդներ Հայաստանում բազմաթիվ միջոցառումներ ենք իրականացնում մեր կրոնական, մեր մշակութային, մեր ավանդույթների պահպանման տեսանկյունից, և այս սրբավայրերը, ոչ միայն Սուլթան Եզիդի և Տաուսե Մալեկի սրբավայրերը մեզ համար հիմք են ստեղծում, ֆունդամենտալ կարող եմ ասել, հիմք են ստեղծում մեր ազգային դիմագծի պահպանման համար, մեր մշակույթի ավանդույթների, սովորույթների պահպանման համար, չէ՞ որ մեր բոլոր միջոցառումները, նույնիսկ հարսանիքները, ամբողջ բոլոր իրադարձությունները, որ տեղի են ունենում եզների միջավայրում, մենք իրականացնում ենք այստեղ, մենք նշում ենք այստեղ, և մենք մեծ ուրախություն ենք և մեծ երախտագիտությամբ ենք հիշում, մտաբերում պարոն Միրզա Սլոյանի անունը, որ այսպիսի հնարավորություն է ընձեռել ոչ միայն ամբողջ եզդի ազգին, այլ մասնավորապես եզդի երիտասարդությանը, քանի որ յուրաքանչյուր ազգի շարժիչ ուժը հանդիսանում է եզդի երիտասարդությունը, և տվյալ դեպքում մենք եզդի երիտասարդներս լինելու ենք, այսպես ասած, եզդիական կրոնի, մշակույթի ավանդույթների, այս ամբողջ համալիրի պահպանման ջատագովները։ Մենք պայքարելու ենք, որպեսզի նաև ստեղծվի եզդիական շանգալ ինքնավարությունը, հետագայում նաև պետությունը ազգային, և կարծում եմ, նաև համոզված եմ, որ այդ երկու, այդ շանգալ պետությունի ձևավորումից հետո Հայաստան պետության և եզդիների շանգալ պետության միջև կձևավորվեն բարի դրացիական հարաբերություններ, ինչպես այսօր օրինակ փոխհարաբերություններ են ձևավորվել եզդի և հայ ազգերի երիտասարդների միջև։ Դա փոխհարաբերություն չէ, դա եղբայրություն է, դա կարող եմ ասել, որը կարող է գոյատևել հարատև։ Ես շնորհավորում եմ բոլոր եզդիներին այս տոնի կապակցությամբ, և ողջունում եմ այստեղ ներկա գտնվողներին, շնորհավորում եմ այս տոնի կապակցությամբ, և մաղթում եմ, որպեսզի Տաուսե Մալեկը հայ և եզդի ժողովուրդներին պահապան լինի, պաշտպան լինի, որպեսզի այս երկու ազգերը այլևս ցեղասպանություն, տառապանքներ, դժվարություններ չտեսնեն, այլ միայն ու միայն հաղթանակներ և հաջող օրեր ունենան իրենց պատմության ընթացքում։